Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, բաժանորդագրվեք, լայքեք, այսօր թեման լինելու է երազներից, տիկինին առած է շատ եմ կարոտել, շնորհակալություն, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, երազներից է լինելու թեման, տարո խաղաքարտերով սա է, այս խաղաքարտը նաև կապ ունի աստրալ աշխարհի հետ, հոգեհանգստի հետ, հարգելի հետևորդներ, հարցեր ունեք, երազներից գրեք, ես սկսեմ ձեզ նշանակությունները բացատրել, արդեն շատ հաղորդումներ, լեկցիաներ լինելու են իմ YouTube-յան եթերում, նաև գրեք պատասխանեմ։ Տիկին Ինարա ջան, ձեզ շատ եմ կարոտել, շնորհակալություն։ Թող հավաքվենք, հարցերը լինելու է երազներից, հարցերը դուք ոչ թե հարց եք տալիս, շուտվանից ձեր լայֆերը չեմ նայել։ Այսօր կնայեք, համ էլ կմասնակցեք, ձեր երազների բացատրությունը գրում եք, ինչ եք տեսել, և ես սկսում եմ բացատրել։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, ձեր հին հետևորդներից եմ, շնորհակալ եմ։ Եվ նկար էի նվեր ստացել։ Նկարը, որ դուք նվեր եք ստացել, իսկ տեսել եք նկարի վրա ինչ կար նկարված, դա կարևոր է շատ։ Եթե պատմում եք, մանրամասը գրեք, որպեսզի ես ձեզ բացատրեմ, որը ինչ է նշանակում։ Առաջինը մաղթենք մեր հայ զինվորներին ուժ և հաղթանակ, որովհետև մեր զինվորներն են պահում մեր հայրենիքը, չնայած ամեն ինչ նորմալ է, ես արդեն կանխատեսումները կատարել եմ դեկտեմբեր ամսվա համար վտանգ կա, բայց որ պատերազմ լինի, ոչ չի լինի, տենց, գրեք ձեր երազները, հարգելի հետևորդներ, մանրամասը, որպեսզի ես կարողանամ բացատրությունը տալ, ձեզ բացատրել, ասել։ Ինչ է նշանակում ձեր տեսած երազները, ինչից զգուշանաք։ Շնորհակալ եմ ձեզ լայքերի համար։ Երազումս ձյուն էր գալիս շատ առատ և մեծ փաթիլներով։ Եթե երազում ձյուն եք տեսել գալիս է շատ առատ և մեծ փաթիլներով, դա շատ լավ է, կարող է ունենաք պրոբլեմներ և այդ պրոբլեմները լուծվի, նաև կարող է այդ պրոբլեմները կապված լինել թե անձնական, թե սիրո հետ, որը որ կարող է մաքրել ձեզ այդ զգացմունքներից, միգուցե և մոռանաք, դա նաև կարող է կապված լինել հիվանդության հետ, որը որ կարող է մաքրվի ձեր մոտից, լավանաք, դեպի լավը գնաք։ Երազից մեջ տեսել եմ տոպրակով 2 հատ հաց։ Նայեք, եթե 2 հատ հաց եք տեսել, բայց վերցրել եք հացը, եթե հացը վերցրել եք և հացը սպիտակ է, սպիտակը դա նշանակում է, որ դուք ձեր գործերում կարող եք ունենալ հաջողություններ, եթե իհարկե վերցրել եք։ Եվ ստաբիլ կամֆորտ կլինի ձեր գործերը հետագայում կապված թե աշխատանքի, թե ֆինանսի, իսկ եթե սև հաց է, դա արդեն նշանակում է, որ կլինի գործերը նորմալ, բայց կիսատ, ոչ երկար ժամանակով։ Իսկ եթե չեք վերցրել, դա նշանակում է լավ շանս կարող է լինել և այդ լավ շանսը կապված ֆինանսի հետ դուք չկարողանաք ճիշտ օգտագործել կամ այդ առաջարկը ընդունել։ Սկզբից տեսա 3 հատ հաց, հետո հիշում եմ գնացի դուրս նկար նվեր ստացա վրան։ Վարդագույն ծաղիկները ռոմանտիկայի հետ է կապված, եթե ձեր կյանքում տղամարդ չկա, կարող է հանդիպել մի տղամարդ, ով կարող է
ում հետ հարաբերությունները լինեն, բայց հետագայում կմնա այդ հարաբերությունները ձեզ մոտ եւ նրա մոտ ռոմանտիկ հիշողություններ, այսինքն կարճ հարաբերությունների մասին է այստեղ խոսքը ցավ, ինչ որ տանջանք չեմ կանխատեսում ես, որովհետեւ դա փորձված բան է, բաժանությունը շատ հեշտ կտանեք։ Ես մի ամիսա երազիս ավարիա եմ տեսնում, այդ ինչ կարա նշանակել ուժեղ ավարիա եմ տալիս միշտ։ Իսկ եթե տեսել եք ձեզ բան չի եղել, դուք պետք է զգուշ լինեք, որովհետև ընդհանրապես կատաստրոֆաները, վթարները դա այն ինչ հիմա կատարվում է աշխարհում դրանց հետ է կապված եւ ձեզ երազը ենթագիտակցականը ձեզ զգուշացնում է որ մոտակա ժամանակներս մի փոքր զգոն լինեք որպեսի այդպիսի կատաստրոֆաներից վտանգներից կապված հա թիթեղի հետ թիթեղը կարող է լինել դուք կարող եք ցանկանալ տեղափոխվել ուրիշ երկիր դա կարող է լինել գնացքի հետ գնացքն էլ է չէ թիթեղից ինքնաթիռի հետ ճանապարհորդական մեքենաների հետ, որ պետք է դեռ չգնաք, երազը ձեզ զգուշացնում է, որ ձեր ոտքը հետ գցեք, ոչ թե առաջ գնաք։ Ահա։ Գիտեք ոնց երտիկին Ինարա ջան, 2 հատ հաց էի առել եկա տուն, տեսա հաց կար ու սպի։ Շատ լավ է։ Լավ փոփոխություններ սպասի, որը մի քիչ երկար ձեր հետագայի համար լավ հաջողություններ կբերի կոմֆորտ, իզաբիլիա է կոչվում։ Սև հոգիները գալիս խեղդում են կենթանիների են, կենթանիներ են ներխուժում տուն։ Դա կապված է տարօրինակ ուժերի հետ, որը որ ձեզ զգուշացնում է, որ հենց այնպես դուք չեք տեսնում այդ երազը, ձեր վրա կատարված է գործողություններ, դուք պետք ձեզ մաքրում է պետք, թուղթուգիր են արել, աշխատում են ձեր վրա, պատվիրել են, բարև ձեզ։ Հարգելի հետևորդներ ջան, նայեք, թեման երազներից է գրել են բարև ձեզ 17-11-95 թիվ աշխատանք կլինի, այսօր տարու կանխատեսում չէ, նախ երկրորդը այդ աշխատանքի համար դուք պետք է կոնսուլտացիա է դիմեք եւ անվճար չէ կոնսուլտացիան, վճարովի է, իմ համարն էլ կա իմ էջում, մի տղա կար, ով մահացել է երազիս մեջ ասում էր նա ողջ է, ես կբերեմ նրան մարմինը, բերեցի, բայց չէր զարթնում։ Իհարկե, եթե ասելա ողջ եմ, ուրեմն հակառակը։ Նրա հետ ինչ որ դեպք է պատահելու եւ կասկածում եմ, որ հետագայում նա ողջ կմնա։ Այսօր ես էլ եմ այդպիսի տարօրինակ երազ տեսել եւ հենց այդպես էլ թարգմանում եմ, որովհետեւ ինչ ճիշտ է ասվում է, հակառակն է մտածում։ Եթե խոսքի օրինակ երազ եք տեսնում, ինչ որ մեկ ասում է, ես ձեզ հետ եմ հա միշտ լինելու քեզ հետ։ Այսինքն դա նշանակում է նա քեզ հակառակն է հասկացնում, որպեսզի դու հասկանաս, եթե չես հասկանում, ասենք երազը նշանակությունը, հետո տուժվում ես։ Իսկ եթե երազին մահացած մարդ է գալիս, պատմում է ինչպես է երկնային կյանքում եւ այլ բաներ եւս մահացել է։ Դա զգուշացում է ձեզ վերին ուժերից, այսինքն ինչ անում եք ձեր քայլերին հետևեք, միգուցե դուք ինչ որ սխալներ եք անում մարդկանց հանդեպ, որի համար պետք է սառը կշռադատել, մտածել, նոր քայլեր անել։ Անկամ մի փոքր նախանձնել, այդ որ ասում են բարի չար, կարող է ձեզ տիեզերքից ինչ ցանում եք այն էլ հնձեք, այդպիսի երազ եք դուք տեսել, որ հետո չզարմանաք, ես ինչի էսպես եղավ։ Երազի մեջ ձմերուկը ինչ է նշանակում, ձմերուկ է ուտում, եթե քաղցր է եղել լավ է, եթե համը չեք հիշում, կապված է պտուղի հետ, աղջիկ, բայց մի փոքր տարիքով անձնավորության, ում հետ կարող է հիվանդության հետ կապված լինել, պետք է գնա բժշկի պարտադիր, իսկ եթե քաղցր է եղել, կերել եք, դա լավ է, ընդհանրապես քաղցր եթե տեսնում եք, ուտում եք, շատ լավ է։ Երազից 2 ոսկե մատանի էի գնել ու դրել եւ երրորդն էլ ուզում էի քարով։ Ընդհանրապես մատանիները ոսկի հա, այդպիսի զարդերը լացի հետ է կապված։
Դուք կոպիտ ասած ձեր ձեռքով ձեր տունը ոնց որ քանդեք, ինչ որ բան որ պետք չի անել, ձեր խելքից կտուժվեք, որտեղ լաց, հա, լացի մասին է, այստեղ խաբեության մասին է խոսում։ Տատես 20,000 տվեց, ասեց գնա ուտելիք առ։ Օրինակ ես տեսնում եմ, եթե ինձ այդ 20,000-ը ես վերցնում եմ, այդ օրը այդպես 20,000-ով էլ հենց ես վերցնում եմ։ Նայած ձեզ մոտ ինչպես է, եթե տատիկդ մահացած չէ, լավ է, եթե մահացած է, ձեզ զգուշացնում է երազի մասին, որպեսզի դուք միգուցե ինչ-որ մեկը ձեզ փորձի, հա, այդպիսի իր նեղությունը տա ձեզ, ուշադիր լինեք։ Իսկ եթե մահացած տատիկս երազիս համբուրում է, դա լավ չէ։ Եկել է ձեզ տանելու, զգուշ եղեք մոտակա ժամանակներս կամ ձեր գլխին կարդալ տվեք։ Ոյ, երազումս մահացած ծանոթ է եկել և հարցնում էր, թե ինչի եմ իրենից նեղացած։ Եթե երազում ձեր ծանոթն է եկել, հա, դա նշանակում է դուք պետք է հիշեք նրան, գնաք նրան մոտ, մեկ-մեկ հիշեք, հա, հանգիստ չի։ Երազում գումարը բոլոր գումար են տալիս ինձ, իսկ ես վերցնում էի։ Մեկ-մեկ սովորեք ասել ոչ, եթե ձեզ դիմում են, որովհետև հենց այդպես են մարդու բարությունը չարաշահում։ Դրա համար մի քիչ սիրեք ձեզ, դա կոչվում է նիսկայա սամооценка, հա, միգուցե դուք բարի եք եւ մարդիկ կարող են փորձել ձեր բարությունից օգտվել, հա, առիթից օգտվել, որտեղ դուք այնքան էլ լավ չեք զգա ձեզ եւ տհաճ կլինի, կնեղվեք։ Դրա համար մի փոքր սիրեք ձեզ, երազը այդպես է ձեզ զգուշացնում, որպեսզի սովորեք մեկ-մեկ մարդկանց ասել ոչ, մերժել։ Աստված իմ։ Հարգել ես, ինչ եղավ Աստվածին։ Վատացար, թե սիրտդ կանգնեց։ Երազիս մեջ շատ վարար գետ էր, ծանոթներս վախում էին անցնել, իսկ երբ անցա մտածելով, որ վախենալու բան կա։ Վարարը, եթե արագ է հոսել, նայած, եթե մաքուր գետ է, շատ արագ լավ փոփոխություններ են սպասվում։ Եթե կեղտոտ գետ է եղել, ինչ որ մեկի մահն է շատ արագ, կայծակնային։ Շնորհակալ եմ, նոր հետևորդներ բաժանորդագրվեք եւ լայքեք։ Խնդրեմ, երազումս կանանչ լոբի մաքրելը եւ կտրելը ինչ կարող է նշանակել։ Կանանչը գումարի հետ է կապված։ Մաքրելը լավ է։ Գիտեք ոնց։ Լոբին էլ է պտուղ, բայց ընդհանրապես կանանչ գույնը կապված է ֆինանսի հետ։ Կտրելը, մաքրելը, միգուցե կարգի բերեք ձեր ֆինանսային հարցերը, դրա մասին է ձեզ զգուշացնում ձեր երազը, հա։ Անփույթ չլինեք ծախսի մեջ, վաղվա օրվա մասին էլ մտածեք։ Այդ թե ինչի մասին է ձեզ զգուշացնում։ Այնքան խաղաքարտերով կանխատեսել եմ, որ ուզում եի ասել, այդ թե ինչի մասին է ձեզ զգուշացնում ծառով խաղաքարտը։ Ախ, տեսնենք ելով ինչ է գրել։ Տիկին Նինարա, եթե կարելի է կասեք հորոսկոպի երկվորյակների մասին։ Հարգելիս, եթե ուզում եք հորոսկոպի մասին իմ YouTube-յան էջում բաժանորդագրվեք, այդ մասին թեմաները շատ են, կարող եք դիտել իմանաք ամեն գլոբալ թեման էլ կա, բոլոր աստղային, հա, աստղաբանության հորոսկոպի նշանների մասին։ Կարելի է կասեք հորոսկոպի, հա, սա կարդացինք, իսկ ինչպես գրանցվել սիլկան կա իմ էջում տիկտոկյան, սխմեք մտեք, բաժանորդագրվեք, դիտեք, իսկ ինչ է նշանակում 4 հատ մատանի կորցնելը երազի մեջ, նեղություն, նայած, եթե ոսկի է եղել, դա լավ է, ընդհանրապես նեղությունը ձեր կկորի, ամեն ինչ դեպի լավ կգա,
կգնա։ Հղի կինը երազում տանձե մաքրում։ Տղա երեխա կունենա, եթե ինչ որ մեկը հղի է ձեր ընտանիքում, իսկ եթե հղին նայածում եք տեսել, միգուցե նրա պտուղի հետ ինչ որ բան կարող է լինել, հա։ Ուտելը լավ է, բայց հղին լավ չէ։ Եթե տեսնում եք։ Լավ, շնորհակալություն։ Սև ցուլը եկավ, խփեց ավտոյիս, ես էլ ղեկին։ Նայեք, սև ցուլը դա հորոսկոպի նշան է, անձնավորության հետ է կապված, այդպես ձեր ենթագիտակցականը, հա, ձեզ հասկացնում է, որ կա ինչ որ մեկը, ով կարող է լինել։ Սևը շատ արագ է, պատրաստվում է ինչ որ գործողություն կատարել ձեր հետ կապված, ով ամսով կարող է լինել ցուլ։ Ուշադիր եղեք ձեր շրջապատում, միգուցե կա ինչ որ մեկը, ում դուք, հա, ձեր լեզուն շատ սուր է, երկար է, ինչ որ բան եք ասել, դա դուր չի եկել եւ նա միգուցե պատրաստվում է ձեզ ցավ պատճառել, զգուշ եղեք։ Մատանիները արծաթից էր։ Ոսկին լաց է, իսկ արծաթը ոչինչ։ Ընդհանրապես, եթե կորցրել եք, դա նշանակում է նեգատիվը ձեզանից դուրս կգա։ Երազի Պեպոյի ծառիտակ 3 հատ դուտիկ էր, մեկը բաց էր, մեջը լիք, իսկ այն երկուսը փակ էր։ Ինչ է նշանակում։ Գումար կգա ձեր ձեռքը։ Ոչ այնքան շատ։ Նոր հետևորդներ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Ահա, ամեն օր ինչ որ կերպարներ են հետապնդում, մի կերպ գալիս եմ տուն ու արթնանում։ Ինչ որ մեկը լավ փորձում է ձեր վրա աշխատել, ես ձեզ ասեցի, չէ, ձեզ վրա աշխատանք են տարել, հենց այնպես չեք տեսնում այդպիսի երազներ։ Ձեզ երազները զգուշ, դա աստրալ աշխարհի հետ է կապված, որոնք երևույթներ, որոնք ինչ որ մարդ, հա, ձեր համար միգուցե նկարը ձեր վերցրել է, պատվիրել է եւ լավ էլ աշխատում են ձեր վրա։ Իսկ դուք դա ընդամենը երազով է ձեզ հասկացվում, բայց դեռ չեք հասկացել։ Իսկ մի հետաքրքիր հարց տամ ձեզ մոտ ինչ որ վախեր չեք նկատել դուք։ Ես այդ մասին, թե ինչպես զգաք ձեզ վրա, հա, այդպիսի գործողությունները։ Իհարկե երազներով էլ է գալիս, նշանները վախերն են, ես բացատրել եմ, դրա մասին թեմա ունեմ, դուք ճիշտ կանեք հարգելիս, բաժանորդագրվեք իմ YouTube-յան էջում եւ նշանները թուղթուգրի, հա, ինչպես է դա կատարվում եւ ինչպես զգալ այդ նշանները, որպեսզի հասկանալ։ Նաեւ աստրալ աշխարհից կա այդպիսի լեկցիաներ, թեմաներ։ Բարև ձեզ, Դավիթ ջան։ Դավիթ ջան, այսօր թեման երազից է, եթե ունեք երազներ, որը որ պարզ չէ ձեզ համար, գրեք ձեր երազները, ես էլ թարգմանեմ։ Շնորհակալ եմ բոլորից, իմ բոլոր հետևորդներից, իմ այսօրվա ուղիղ եթերում լայքերի, ընդհանրապես ինձ հետ մեր աշխատանքներին, մեր ուղեղը զարգացնելու, գիտելիքներով լինելու համար, մասնակցելու մեր հաղորդումներին։ Ահա, լայքեք։ Շնորհակալ եմ։ Մի հետաքրքիր բան եմ ուզում ասել, անցած վերջի իմ լայֆի ժամանակ հավատացեք ինձ ուվիդամլենիա էր եկել, որ համարյա մեր Հայաստանի կեսը նայել է իմ հաղորդումները եւ շատ լավ արդյունքներ է եկել դրական ինձ, ինչի համար ես շատ շնորհակալ եմ։ Ահա, այո, վախեր ունեմ։ Այդ բոլորը հենց այնպես չի լինում, դուք կարող եք նաև սկսել չգիտես ինչու փակվել ձեր մեջ, այդ մասին ես ասեցի, չեմ ուզում, հա, նորից շարունակել, որովհետև այստեղ հարցերը գրում են, պետք է պատասխանեմ, բարև ձեզ, նորմալ, շնորհակալություն, գրանցվեք իմ YouTube-յան էջ, այնտեղ բաժանորդագրվեք եւ դիտեք այդ մասին հաղորդումները։ Երազիս մեջ մտնում եք
կեղտոտ ջրի մեջ, որ շանձակ փրկեի։ Երազից մեջ մտնում եք, թե մտնում էիր։ Կեղտոտ ջուրը հիվանդություն է։ Գիտեք ինչ, կա ինչ-որ մեկում կարող եք դուք, ով կարող է ձեր խղճի վրա ազդել, փրկեք, բայց չգնահատի, խորհուրդ կտամ չօգնեք, մեկ է չի գնահատելու անձնավորությունը, հասկանում եք, այստեղ երիտասարդի մասին է խոսքը, վաղ տարիքի, երազումս հազիվ եմ քայլում և այդպես շատ եմ տեսնում, քայլելը լավ է, առաջ խաղացման հետ է կապված, երազում ցավը զգալը ինչ է նշանակում, նայած ինչ եք տեսել, ինչի համար եք այդ ցավը զգացել, հա, ես էլ էի մտնում, կեղտոտ ջուր, եթե կեղտոտ ջուր ես մտել, լավ չի, կեղտոտ ջուրը հիվանդության մասին է, պետք է դիմեք բժշկի, տեսնեք անալիզները ինչի հետ են կապված, շնորհակալություն, Մորեո ջան, քեզանից է շնորհակալություն լայքերի համար, նոր հետևորդներ բաժանորդագրվեք և լայքեք, Սիլա խաղաքարտը 8-րդ արկանը տարող խաղաքարտի ես արդեն մեկնաբանությունը ուղարկեցի, որովհետև կային մարդիկ վիկտորինան չէին կարողացել, 2 հոգի կար, որ կարողացել էին թեթև զգալ, բայց այդ ուժին չէին դիմացել Սիլա խաղաքարտի և չէին կարողացել հասկանալ ինչ է նշանակում, ես դրա բացատրությունը արդեն ներկայացրել եմ, պոստինգներն արել եմ Facebook-ում, TikTok-յան էջում և իմ Instagram-յան էջում կարող եք այնտեղ մտնել և դիտել։ Ահա, ծովի մեջ շատ արագ լողալը, ինչ է նշանակում։ Եթե մաքուր ծովի մեջ եք լողացել, շատ արագ լավ փոփոխություններ կապված ֆինանսային, գործնական և սիրային։ Իսկ եթե կեղտոտ է եղել արագ հիվանդություն, որը ինչպես չնայած ծանր կարող է լինել, բայց նայած դուրս կգաք իրավիճակից, թե ոչ, այստեղ պետք է հիշեք երազում ինչ եք տեսել, բարև ձեզ, նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, այստեղ մի հոգել մեզ մոտիկացա, ինձ մի քանի բան կասեք, մի քանի բան եք ուզում ասեք, կոնսուլտացիայի գրանցվեք վճարովի, կասենք իհարկե, խիչ ենք ասի, այսօր թեման երազից է, ահա, նոր հետևորդներ բաժանորդագրվեք և լայքեք, խնդրեմ, շատ լավ եմ, շնորհակալություն, սև ցուլը սա ասել ենք, տեսնենք էլ ովքեր կան, Հովիկ, Տիկինինարը, եթե կարելի է կասեք հորոսկու, հա, սա ասել ենք, սա կանխատեսել ենք, ահա, ոյ, ով ես այսօր երազիս օց եմ տեսել, ուզում էի սպանել, բայց չեղավ, կորավ, ինչ-որ մեկը կհայտնվի, կփորձի ձեզ վատություն անել, դա ձեր թշնամին է, այ որ սատկացնեիք, դա շատ լավ է, ձեր թշնամուն ջրի երես կհանեիք և նա խայտառակ կլիներ, բայց որ տեսել եք հայտնվել է, հետո ուզեցել եք սպանեք, չեք կարողանա նրա վրա, որովհետև նա հակառակը կարող է անել, նա կարող է ձեզ ցավացնել և անհետանալ, և դուք ոչինչ չեք կարող անել, ընդհանրապես այդպիսի օձերը տեսնելը, ես ունեմ այդ մասին թեմա, կարող եք իմ YouTube-յան էջում բաժանորդագրվել, այնտեղ դիտել օձերի մասին, շատ կան այդ մասին, Արմինե 05 07 82 բաժանորդագրվիր,
Հարգելիս վճարովի կոնսուլտացիայի իմ WhatsApp-ի համարն, իմ WhatsApp-ի համարը կա իմ մեջում։ Այսօր հարցը երազների մասին է։ Երազի մեջ ինչ որ մեկից փախչելը ինչ կարող է նշանակել։ Դուք չունեք պաշտպանություն, ձեզ հետևում են ուրիշ ուժեր, աշխատում են ձեզ վրա, այդ ինչ է նշանակում։ Մերսի, խնդրեմ։ Երազիս մեջ ինձ տեսել եմ ապագայում, իմ ապագան եսը ասում էր, որ ես պիտի լինեմ անշոշափելի ու անտեսանելի։ Երազը ձեզ զգուշացրել է, որ դուք չեք կարող լինել հետագայում անշոշափելի եւ անտեսանելի։ Ինչքան էլ որ դուք շատ միստիկայի հետ հակում ունենաք, հետաքրքրություն ունենաք, դա վտանգավոր է ձեզ համար եւ այդ դուռը բացելն է վտանգավոր ձեզ համար։ Այդ է ինչ է նշանակում այդ երազը։ Երազը ձեզ ասում է չփորձեք, դա վտանգավոր է ձեզ համար։ Պարզա, մերսի կներեք, խնդրեմ։ Երևի նոր եք եկել, չգիտեք թեման ինչից էր։ Ոչինչ, այդպես էլ է լինում։ Շնորհակալ եմ կլինեմ մի տարբերակ, ասեք ինչպես կարող եմ ազատվել այս երազներից ու չար ուժերից։ Պետք է գաք ինձ մոտ մաքրման, կոնսուլտացիայի։ Հələ նայեք, լավ ուսումնասիրեք, նշանները տեսեք, եթե համապատասխանում են, բայց ես կարծում եմ կա այդպիսի բան, որովհետև էներգիան էլ ձեր, հա, ինձ ասում է, որ կա մեջքիս կողմը իզուր չի ցավերը լինում, ամեն մարդու հետ չի, որ այդպես շփվեք նեգատիվը կզգաք։ Ահա, թեման որն է, երազներից է թեման։ Եթե ինչ-որ երազներ տեսել եք, անհանգիստ եք, կարող եք այստեղ ինձ հիմա դիմել, ինչպես է տեսել երազը, ես կանխատեսեմ, բարև ձեզ, բարև ձեզ։ Երազում հորեղբայրները սեղանի, հորեղբայրները ձեր ողջ են, եթե ողջ են, բացատրեմ, եթե ողջ չեն, էլի գրեք, որ հասկանամ։ Երազում հորեղբայրները սեղանի շուրջ նստած էին, իսկ ես հեռվից նրանց էի նայում։ Միգուցե կարոտել եք ձեր հորեղբայրներին եւ երազը այդպես ձեզ հասկացնում է։ Եթե մահացած են, երազը հասկացնում է գնաք հիշեք, գերեզման, մոմ վառեք, խնկեք, իսկ եթե մահացած չեն, կարոտի մասին է այստեղ խոսքը։ Մահացած էին հորեղ։ Այո, պետք է գնաք եւ հիշեք, նրանք նեղացած են ձեզանից։ Մեր տունը ռեմոնտ արած է, բայց երազումս մեր հին տունը տեսա։ Հին տունը լավ է, որ տեսել եք։ Փաստորեն իրոք չի կարելի միստիկայի մեջ խորանալ։ Ոչ թե միստիկայի մեջ խորանալ, այլ եթե դուք նպատակ ունեք, հա, ինչ որ սովորեք, ցանկություն հետևել կարելի է, բայց որ դրա մեջ կոպիտ ասած քիթ խոթել, որը որ ձերը չէ, իհարկե կարող են պատժել եւ դրա համար ձեզ զգուշացրել են։ Դա լրիվ ուրիշ բան է։ Շնորհակալություն։ Ընդհանրապես հին տունը շատ լավ է, որովհետև երբ որ հին տունը ես ինքս էլ, եթե տեսնում եք ակուրատնի, հա, մաքուր, ամեն ինչ իր տեղում, լուսավոր տունը լավ է։ Դուռը ամուր, եթե տեսնում եք, մտակ փակեցիք, դա պաշտպանության հետ է կապված, լուսամուտը եթե տեսնում եք փակ է, դա էլի պաշտպանության հետ է կապված։ Պոլը կապված է, հա, ընդհանրապես պոլը, պարկետը, փայտից դա դագաղի հետ է կապված, որ կարող է մարդ մահանա, բայց կարծում եմ, չեմ կարծում, որ այդպիսի երազ եք տեսել։ Իսկ եթե դոմիկ եք տես ինչ-որ տուն, դա ինչ-որ տարիքով իհարկե, եթե հին տուն է, հին ինչ-որ տարիքով մարդու մահ է, դա, որը որ պետք է այդպես լինի, եւ դուք ոչինչ չեք կարող անել։ Եթե իհարկե ինչ-որ մարդ եք տեսնում, մենակ է շրջում տան մեջ, դա նշանակում է այդ մարդու մահն է։ Եթե տան մեջ կա սանդղակ, որ նա բարձրանում է, հենց այդ մասին է խոսում, որ ուժերը նրան վերև են տանելու։ Մեր տունը, հա, այս կարդացինք, թեք և ծուր ատամ եմ տեսել վրան երկաթի կտոր։ Եթե հանել եք, նայած որն եք տեսել, ձախ կողմից, աջ կողմից, դեմից, որն եք տեսել,
Ինչպես եք տեսել, երազում մահացած պապիկս եմ տեսել։ Երազում ձեր մահացած պապիկը, ընդհանրապես մահացածները զգուշացնում են, բայց ինչ եք տեսել, ինչ էր անում, խոսում էր, ինչ որ բաներ ձեզ ասում, ինչ էր անում ձեզ հետ։ Ես սեղանը տեսա, սեղանը լավ է, վրան էլ ռոկոկո վազ, իսկ վազի մեջ ինչ որ բան կար, եթե եղել է մրգեր, երիտասարդի մասին է խոսում, որ կարող է ձեզ ինչ-որ բանով, լիություն է, օգնել։ Եթե դատարկ եք տեսել, կան մարդիկ, որ անարժան են։ Միայն շահամոլ։ Ձեր ձեռքին են նայում։ Շատ եմ հետևել միստիկային, անգամ միստիկ բաներ եղել իմ կյանքում, բայց փորձը չեմ արել սովորել։ Խորհուրդ չեմ էլ տա անեք։ Իմ ինտուիցիան էլ է այդպես ձեզ խորհուրդ տալիս։ Կեսելդոն դե ասում են հեռու մնացեք տենց բաներից և այդ ձերը չի, այո իհարկե եթե ձերը չի, ձերը չի, 25 տարի է իմ մասնագիտությունն է, կարծեմ, ես ինչա գրած, ծաղիկ եք տեսել ձեր երազում, մորիո, երազից մեջ աշուն է սևան, տաջուրը սկսեց ապում, սատկած ձկները վերցնել և ուժի մեջ գցել և նրանք կենթանացան։ Ինչ-որ հին խնդիր կարող է ունենաք, որը ի հայտ գա, որ չեք էլ սպասում անցյալի հետ է կապված, որը որ նոր պտուղներ կտա ձեր կյանքում, ինչից դուք շատ կզարմանաք, միգուցե կապված է նոր հարաբերությունների հետ, դա կարող է լինել ձեր ընկերը տղամարդ, կարող է լինել կին ինչ-որ, որ վաղուց կապ չկար ձեր հետ և չգիտես որտեղից, այդ մահացած հարաբերությունները նորից կենթանացնի ձեր հետ, այդ ինչի մասին է խոսել, բայց խորհուրդ չեմ տա այդպիսի մարդ, որովհետև այստեղ մեռածը մնում է մեռած, մաքրեք թող ձեր կյանքից անցնի, պարբերաբար սիրած մարդուն տեսնելը երազում ինչ է նշանակում, եթե ներկայությամբ իրար հետ եք նայած ինչպես եք տեսել, եթե ձեր հարաբերությունները վաղուց մահացած են, իրար հետ չեք, դա նշանակում է ցույց է տալիս երազը ձեզ, թե ով է ձեզ նեղացրել, դուք ձեր տարո քարտերը Հայաստանից եք գնում, կեսից շատը նվիրում են ինձ, կամ եթե դուր է գալիս պատվիրում եմ, մերսի, խնդրեմ, օծանելիքն ինչ է նշանակում, եթե հոտը դուր է եկել, դա ինչ-որ հետաքրքիր, հաճելի, ինչ-որ մեկից նվեր կարող եք ստանալ, թեկուզ գումարի կարգով, Ինարա ջան, այսօր մենակ երազահան եք ասելու, այո իհարկե, դա իմ ֆորումի կանոններն է, ինչ թեմա ես որոշում եմ, դա էլ շարունակվում է և փորձում ենք ուղիղ եթերում դա ներկայացնել, Ինարա ջան, այսօր կխնդրեի պատասխանել, ինչ է երազին սիրելիի հետ ավտոմեքենայով գնալը, արագ փոփոխություններ և ձեր սիրելիի միջև, կամ լավը, կամ դեպի վատը, նայած ինչ եք անում մեքենայի մեջ, ուրախ եք, տխուր եք, եթե ուրախ եք, արագ բաժանում, եթե տխուր եք, լացում եք, ավելի կմոտիկանանք խորանան ձեր հարաբերությունները ու դեռ կշարունակվեն, հարգելի նոր հետևորդներ, բաժանորդագրվեք և լայքեք, այսօր էլ է ոնց որ, շատ մարդիկ նայում մեր հաղորդումները, այստեղ ինձ շատ հետաքրքիր կը է գալիս մեծ թվանշաններով, Ինարա ջան, ես աշխատեմ այդ թեմայով չխոսամ, որովհետև էլի իմ նման լուրջ մասնագետ կա, ես անուններ չեմ սիրում տալ, շուտով բոլորը ամեն ինչ էլ կհասկանան, դա գաղտնիք է, ինֆորմացիան այդպիսի չի կարելի, սենց մասսայական բացատրել, ձեր դեմքին պահեք, կարոտել եմ, չի կարելի, ես անձնական պատճառներ ունեմ, որ իմ դեմքը հիմա պետք չի տեսնեք, սենց ինձ համար ավելի ապահով է, երազիս
մեջ Հիսուսը ասում էր դու ուժ չունես, բայց տարոյով ես զբաղվելու։ Լավ ջան, քեզ են ասել, ուրեմն դու ուժ ունես, տարոյով էլ զբաղվելու ես, դա քեզ նշան է, ես քեզ հենց սկզբից էլ ասել եմ։ Ես հենց էներգիատ զգացել եմ, այն ժամանակ քեզ ասել եմ։ Ահա կարոտել եմ։ Երազիս մեջ Հիսուսը ասում էր դու ուժ, հա, սա պատասխանեցինք, տեսնենք Ինարա ջան, իսկ Հայաստանը երբ կհզորանա։ Դա արդեն կապված է դեկտեմբերի 24-ից 27 կփորձեմ ես նոր, հա, 2022 թվականի կանխատեսումը արդեն պարզ կլինի։ Որ խնդրեմ մի հատ աշխատանքի վերաբերյալ կարող եք քարտ գցել։ Իհարկե ոչ, որովհետև դրա համար կա կոնսուլտացիա, կարող եք իմ WhatsApp-ին գրանցվել, իմ համարը կա իմ այստեղի էջում, TikTok-յան, կարող եք վերցնել, կոնսուլտացիայի համար օրը, ժամը նշանակել, ես կասեմ ինչ, ինչպես, ոնց։ Աշխատանքը կոնսուլտացիան անվճար չէ։ Հա, պատրաստվում եմ, զբաղվեմ, արդեն ճանապարհին եմ, կարտերս։ Ես էլ ասի դու ես ճանապարհին, տնաշեն։ Կստացի հիմա աշակերտը արդեն սկսել եմ օգությամբ զբաղվել, լավ, կարելի է ասել, շատ բան չեմ ուզում ասել, ոչ թե միայն փորձում է, այլ բաներ կան ստացվում է նրա մոտ, իսկ դա հենց այնպես չի, հա, անձնավորության մոտ։ Նրա մոտ ինչ սկսել է զբաղվել, ինձ մոտ գալ, ինձ այնպեսի մի հետաքրքիր բան է ասել, կարծես ես թալիսման լինեմ, հա, նրա համար։ Կապը ծնողի հետ է ավելի լավացել, ինչի համար ես նրա համար ուրախ եմ եւ հաջողություն եմ նրան ցանկանում, թե նրա գործերում, թե նրա կյանքում, հա, պատրաստվում եմ զբաղվեմ։ Ձեզանից է շնորհակալություն, բայց եթե տարոյի մեջ ուժ ունես, մագիայով կարաս զբաղվես, այտենց տարոլոգ չկա, որ մոգությամբ չզբաղվի։ Եթե տարոլոգ կա, անունով տարոլոգ է, բայց կախարդություն, մոգություն չի անում, ուրեմն իմացեք 100% դա խաբեբա է, ուրեմն մոգ չէ։ Վեդմա չի, էքստրասենս չի։ Հասկանում եք, այ այդպես կարաս հասկանաս։ Տարոյից հետո ուզես չուզես, անկախ քեզանից է լինում, դա քո ուժերն են, դու չես արդեն մեղավոր, հա։ Ուժերն են քեզ տանում դեպի տարոյից հետո մյուսը։ Հեսա որ տարոյով սկսես զբաղվել, կզգաս։ Գիշերվա որ ժամին էլ լինի, անկախ քեզանից, ոնց որ կանչի, գնում ես, վերցնում ես, անընդհատ ուզում ես, գցես, զբաղվես, հարցեր ունես, պատասխաններ ստանաս, օգնում է։ Ինչի վրա շատ զարմացած է նաև իմ աշակերտը։ Ահա։ Հարգելի հետևորդներ, կարծում եմ այսօր այսքանը հերիք էր, թեմաները շուտով շուշուտ են լինելու։ Ախ, էլի հետաքրքիր թեմաներ կլինեն, ուղիղ եթերներով, իմ YouTube-ով, ովքեր դեռ տեղյակ չեն իմ YouTube-յան էջից, կարող եք հետևել նաև ինձ, իմ հաղորդումները իմ YouTube-յան էջում, նոր կանխատեսումը դեկտեմբեր ամսի արդեն կայացել է, հենց որ օրը որ պատերազմը սկսվել էր, հաջորդ օրն է եղել, այնտեղ կարող եք դիտել դեկտեմբեր ամսվա կանխատեսումները, բաժանորդագրվել, իմ անձնական էջում YouTube-յան իմ սիլկան կա, կարող եք բաժանորդագրվել եւ դիտել։ Այսօր այսքանը իմ սիրելի հետևորդներ ջան, հաջողակ եղեք եւ երջանիկ։